거기에 테르맥 쪽 하실까? Su hierro es un esencia. Այստեղից իջնելու ենք ամպալաս այս հետևի մասում։ Եթե մեր չէ չկա։ Սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այսօր շատ կարևոր է, կարևոր օր է մեզ համար, որովհետև ժամանում են մեր այս տարվա գլխավոր ձեռքբերումը համարվող SU-30SM մակնիշի գեր ժամանակակից բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներ, որոնց ձեռքբերման մտադրության մասին մենք դեռ նախորդ տարի էինք հայտնել, այսինքն ոչ թե ինքնաթիռները ժամանում են, ժամանում է ինքնաթիռների առաջին խմբականակը, և այս ձեռքբերումը շրջադարձային նշանակություն ունի Հայաստանի Հանրապետության անվտանգության, մեր ժողովրդի անվտանգության ապահովման գործում։ Այսքանը հիմա ուղղակի հետևեք։
Դե ինչ ասեմ, ամեն ինչ ձեր աչքերով տեսա։ Էն արդեն ճիշտ է։ Ինչ է լավ։ Եվս մի կարևոր հավելում, այս ինքնաթիռները 2019 թվականի արտադրության են, այսինքն գործարանից մի քանի օր առաջ են դուրս եկել, Հայաստանի պատվերով են կառուցվել, ստեղծվել։ Ասենց ոնց կներ մենակ դիմավորել, պտա մեր ժողովրդին հնարավորություն տային, որ ես տարածաշրջանի ոչ մի հայերը ֆիքսել է։ Ահա, ես տարածաշրջան ոչ մի համայնք ասես ցեղ դա։ Գյումրին բդի դիշնա, Գյումրի համար, այո։ Նայ, քաղաքի նոր տարի կան, չէ՞։ Ատոմը ամեստերն ապրում, ես ուզում եմ ասել, որ
Հայաստան գրածը ցույց է տվել։ Господин премьер-министр, летчик испытатель со штурманом Дубровиным. Перегон выполнен успешно. Замечаний нет. Поздравляю с новыми самолетами. Спасибо. Было очень красиво. Спасибо. Да, очень. И, конечно, для нас очень волнительный момент. Мы надеемся, что эти самолеты сохранят мир и стабильность в нашем регионе. Мы тоже на это надеемся. Спасибо большое. Там можно подняться, անջատելու երկար պրոցես կա, էլի դրա համար եմ ուստեմ։ Անդեր ներկացնեն դրա, չէ՞։ Պատկերացրեք, ու 30-ը ինքնաթիռի մարտավարական հնարավորությունները մարտավարատեխնիկական ընթադիրը։ Ու 30-ը ինքնաթիռը ռուսական արտադրության 4-րդ փոխակերպելու ինքնաթիռը, որը ծառայել գործանիշը, որը նախատեսված է առաջին հերթին օդում գերակայությունը հաստատելու համար։ Ինչպես նաև ու 30-ը ինքնաթիռը իշնորիվ իր գերզարգացած բազմաֆունկցիոնալ ռադիոէլեկտրային համակարգի և ռադիոնավիգացիոն սարքավորումների
կարող է ոչ միայն խոցել հակառակորդի կողմից, հակառակորդի կողմից արձակում կատարած ֆակտերը, այլև նաև ոչնչացնել ներկետը նշանակետեր։ Ի շնորհիվ բազմամասնության համակարգերի ցանկացած նորանկային պայմաններում ծերեք եւ դիշեր։ Ինչպես նաեւ 30-ը ֆակտերը հավալրված է գլանաց արբայական կապով, որը նորույթն է տալիս նրան ավելի բարձր եւ ճշգրիտ քրիշներ կատարել իրեն երթուղով, ինչպես նաեւ կատարել ինքնուրույն քրիշներ ցածր բարձրությունների վրա եւ ինքնուրույն ոչնչացնել նշանակետերը հակառակորդի կարող է միանգամից իր ռադիոլոկացիոն ալոկացիաները կարող է միանգամից հայտաբերել հակառակորդի կողմից 15 օբյեկտ, որից որ կարող է միանգամից ոչնչացնել 4-ը, հարցակում կատարել կողմից 4-ը։ Սույարեսունեսը մինքաթիրը իշնորի բազմաֆունկցիոնալ համակարգի կարող է իր վրա ներառել տարբեր տեսակի ավիացիոն ռումբեր, քարտիրներ, կառավարող եւ ոչ կառավարող, ինչպես նաեւ ռադիոէլեկտրոնային պարկավի տարբեր կոնտեյներներ։ Ներկայացնեմ համարով 30-ի քաթերի նախորդությունները, պարոն Վարչապետ։ Ուրեմն, թռիչքային բնութագիրը առավելագույն արագությունը մեծ բարձունքներ ակնկալում է 1200 կմ/ժ արագություն, գետնին մոտ բարձունքները կազմում է 1250 կմ/ժ արագություն, մաքսիմալ առավելագույն բեռնվածությունը զանգվածը կազմում է 8000 կգ, որից որ կարող է միանգամից մեկ անգամով կարող է կիրառել 6 կառավարող արտիրներ, 500 եւ 250 կիլոգրամ կարողանալու եւ կարողանալու արդյունք ռումբեր։ Հնարավորությունը 12 կախության հարցերի վրա դեպավորել այդ ռումբերը եւ արտիրները, ինչպես նաեւ ասենք մյուս բաներին, նրա թռիչքի առավելագույն բարձրությունը կազմում է 15,750 մետր, թռիչքը առանց օդում դիսկավորումը կազմում է 3000 կիլոմետր, իսկ մարտական շարժումը կազմում է 1500 կիլոմետր։ Ինքաթիռի դատարկ զանգվածը կազմում է 18800 կիլոգրամ, նորմալ թռիչքային զանգվածը կազմում է 24900 կիլոգրամ, իսկ առավելագույն զանգվածը կազմում է 28500 կիլոգրամ։ Սա կարճ տեղեկություն, շատ լավ, շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ակտորը քննքին արկելոդին։ Благодарю вас. С Новым годом. Спасибо.
Այսինքն իր շարժումը ես իր շարժումը ի՞նչ զուգահեռ իր դու շարժումն է ես որ անում եմ դուք ինձ սրա առավելացումն է անում որ երբ ինչ մարդիկ էի սովորեցնելու համար ինքը հենց իրանում լավ բացումը անցա երրորդ այդ կառավարման համակարգում ես դուք բան վարչած եք դուք շարժում եք ի մոտել եք Վերջ արդեն ինչ են Բարո վարչապետ եկեք ուղղակի